Մարտիկին Լյուդմիլան ասում է, Կիևում թողել է ամեն ինչ, աղջկա հետ Հունգարիա տեղափոխվել, փախստականների ճամբարում է։ Սիրտս ցավում է, ամուսինս, տունս, ամեն ինչ այնտեղ է, աղջկաս ամուսինն այնտեղ է, նրանք Ուկրաինան պաշտպանելու համար են մնացել, քույրս էլ այնտեղ մնացել, ես նրա հետ նոր եմ խոսել հեռախոսով։ Կիևում մնացած հարազատների համար է շատ անհանգիստ, ասում է Լյուդմիլան, նրանք տանը ուտելու բան էլ չունեն արդեն, իսկ խանութները օրը երկու ժամ են աշխատում, հսկայական հերթեր են։ Ուկրաինացի փախստականների համար Բերեկշուրան հունգարական գյուղում փախստականների կենտրոն է բացվել։ Շատ լարված ենք այստեղ, ամեն րոպե հեռախոսին եմ նայում, չգիտես վաղն ինչ կլինի քեզ հետ, ողջ կլինես թե չէ։ Լեհաստանում Զամոստ քաղաքի դպրոցներից մեկն է ուկրաինացիների ժամանակավոր կացարանը դարձել։ Գրքերից շատ հիմա այնտեղ խաղալիքներ են պատերազմից փախած փոքրերի համար։ Մենք այստեղ 3 օրում ենք հասել, մեքենայով փոքր երեխայի հետ։ Նա 1 տարեկան է, շատ դժվար էր։ Դպրոցի տնօրենի խոսքով քաղաքի բնակիչները սնունդ հագուստ են բերում փախստականների համար։ Պատերազմից փախչելու տեղ չունեն Լուգանսկի վերահսկողության տակ անցած Նովոայդար և Շչաստյա ավանների բնակիչները։ Ռապլիի մեր գործընկերներին պատմում են, որ դեռ ամբողջությամբ չեն էլ հասկացել, թե ինչ է կատարվում։ Քանի ողջ եմ, ամեն ինչ լավ է։ Ես խաղաղություն եմ ուզում, ուզում եմ ամեն ինչ լավ լինի։ Տիկին Գալինան շատ ուրախ է, վերջապես 8 տարի անց կտեսնի որդուն։ Նա մինչև պատերազմը Լուգանսկի Ուկրաինայից անկախացած տարածքում էր։ Ես ասում եմ տղաս, ինչ եփեմ, որ տուն հասնես ուտես, ասում եմ ման, ոչինչ չեմ ուզում, միայն տուն հասնեմ, իմ մահճակալին պարկեմ, տղաս 2014-ից տանը չի եղել, այն ժամանակ 18 տարեկան էր։ Դոնեցկի Վոլնովախա շրջանի Ռուսաստանի զինված ուժերի վերահսկողության տակ անցած Բուգաս գյուղի բնակիչները դեռ նկուղներում են երեխաների հետ։ Լույս չկա, ուտելու բան չկա, արդեն 7 օր է առանց հացի նստած ենք, մեր զինվորականների բերած թխված քաբլիտներն ենք ուտում։ Ես մեծացել եմ նկուղում, իսկ հիմա չեմ ուզում, որ թոռներս էլ մեծանան այնտեղ։ Երբ փոքր էի, տատս է ինձ նկուղ տարել, ինքը զոհվել է, ես ողջ եմ մնացել։ Գյուղացիների սիրտը պայթում է ամեն նռնակի, ամեն կրակոցի հետ, տուն, այգի, ամեն ինչ կորցրել են։ Արմենուհի Հովսեփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուշ։